Վագիֆը ընտանիքի ավագ որդին է։ Ձիու խնամքն արդեն նրան է վստահվել եւ կարծես արդարացնում է սպասումները։ Կենցաղային եւ գյուղատնտեսական հարցերում հորն օգնում է, բայց միշտ չէ, որ խնդիրը կարողանում են լուծել։ Պապական տանն են ապրում։ Տանիքը հնամաշ է, ներսում խոնավ, ավագներն էլ փոքրիկների առողջության համար են մտահոգվում։ Խոնավը խոնավ է, դա մասին խոսք չկա, կրիշան բաց է, ռակետա մեր հայաթը խփել է սամոլյոտը։ Կրիշա սա բացված է, ֆինանսական չկար, որ բան անենք, կլեյով բանով սարքել ենք, պիտի այս տարի տեսնանք, կարանք փոխենք կրիշան։ Պայմաններ կա, որ հա, ինչ որ խնդիրներ շատ ունենք։ Բորիսը պապի անունն է կրում, ուզում է երաժիշտ դառնալ եւ սկսել է պարապմունքները։ Մինչ մայրը տուն կգա, երեխաներից յուրաքանչյուրը զբաղվում է իր գործով։ Ոմանք դեռ վայելում են անհոգ մանկությունը կամ էլ թարմացնում սովորածը։ Ձմել պապի շուտալի, նվեր է բեզ մեզ բաժալի։ Վերջին տարիներին վանքի ժողովրդագրական ցուցանիշները ծնելիության խթանման ծրագրով աճում են։ Գյուղում 382 ընտանիք է ապրում, որից 4-ում 5, 5-ում էլ 6 երեխաներ են մեծանում։ Բազմազավակ ընտանիքներին բնակարանով ապահովելու ծրագիրը համայնքում մեկնարկել է 2 տարի առաջ։ Այս հողերը հատկացրել է իրար մոտ բազմազավակ 3 հատ ընտանիքների համար։ Եւ ունենք 4 հատ բազմազավակ ընտանիք, որ 5 երեխա ունեն։ Երևի այս շաբաթվա ընթացքում էդ էլ հող կհատկացնենք, ծրագրի մեջ մտնի, քանի որ արդեն մեր պետությունը 5 երեխա ունեցող բազմազավակ ընտանիքի համար էլ ա տուն սարքում։ Բազմազավակ ընտանիքների համար նախատեսված առաջին տունը գյուղում պատրաստ է, երկրորդն էլ Սահակյանների համար է կառուցվելու։ Բնակարանի հիմքերն արդեն դրված են։ 6 երեխաների ծնողները հուսով են, որ բնակարանամուտին երկար չեն սպասելու։ Ներկայում մեկ տանիքի տակ 10 մարդ է ապրում, դժվար է։ Երեխոց հետ է տունն սարքում, ուրախ եմ, կքինան յուրաց թազա տունը, մունք էլ կկարենք կօգնենք, կարալ չենք իրանք կօգնեն մեզ։ Կենցաղային լավ կամ վատ պայմաններն ընտանիքի համերաշխությանը որևէ կերպ չեն անդրադառնում։ Մեծ ու փոքր իրար նկատմամբ ուշադիր եւ հոգատար են։ Բազմազավակ հայրը մշտական աշխատանք չունի։ Եթե գյուղում շինարարություն է, մասնակցում է։ Չկա շինարարություն, գյուղացին կրկին ապավինում է բնությանը։ Հիմնական գործը դե կոմբինատն ա, ասեմ ենք այս սեզոնին գործ չկա, բայց ամառին հիմա գործ ենք անում։ Փիշ չլի, նա դե գործը կա։ Պոստը անող մարդ ա պետք, լի անել պիտի։ Թա ասես Պիլյանը միշտ պետությունը քետ ա ասե, խոց պահետ ա սոտա։ Դու էլ պիտի մի կողքան քյոմեգ ինձ վա պետությունը տեսնա, որ այն անումս ինքն էլ քյոմեգինի քեզ ամեն նպատակը հասցնե։ Թե երբ կավարտվի բազմազավակ ընտանիքի համար նախատեսվող տան շինարարությունը, դեռ հայտնի չէ։ Այս մեկի շինարարությունն, օրինակ, մոտ 1 տարի է տևել։ Համայնքի ղեկավարի խոսքով, բարենպաստ եղանակների դեպքում շինարարները կրկին աշխատելու են։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, Օր։